հաղորդման ձևաչափը այնպեսինն է, որ զուտ գործնական հարցեր չեն։ Այս ֆորումին առաջին անգամն է իմ հիշելով, որ Հայաստանում նման մասշտաբի ու մակարդակի միջոցառում է անցկացվում։ Ես ինքս օրինակ ժամանակին մասնակցել եմ մի քանի դասընթացների, գրել ու քննադատել միշտ ավելի հեշտ է, քան ներսից ինչ-որ բան անելը։ Մեզ մոտ շատ ընտեսական իրադարձություններ մնում են քաղաքական իրադարձությունից տվելուն։ Նաև զուգահեռաբար պետք է լրատվական դաշտը մեզ հարցում օգնի, անգամ մենք մեր աշխատանքի մեջ որպես պատգամավոր համ սովորում ենք, համ պիտի սովորեցնենք, այո, քաղաքականությունը քեզնով սկսում է զբաղվել, եթե դու իրենով անգամ չես կարողանում զբաղվել, դա որևէ մեկի քննադատությունը հաճելի չի, թեկուզ եթե դա առողջ չա ու կարուցողական է, բայց դա անհրաժեշտ է։